ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի քաղաքապարը խոր արմատներ ունի նախագահ Արմեն Աբրահամյան։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը ընդուներ է Եվրախորհրդարանի մեջ La République en Marche կուսակցության պատվիրակության ղեկավար Նաթալի Լուազոին։ 3 մեկնարկած Արցախի երիտասարդ ընտանիքներու համար նախատեսված ծրագիրը այսօր արդեն փուռն ընթացքի մեջ է։ Արդակին գործերու նախարարի պաշտոնակատար Արմեն Գրիգորյանը Հայաստանի Հանրապետության մեջ հավատարմակրված դիվանագիտական առաքելություններու ղեկավարներուն հետ քննարկել է սահմանային իրավիճակը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատորը գոչ ուղեց հստակ հաստանշան ուղարկել Ադրբեջանին, որ Հայաստան ներխուժումը անընդունելի է։ Ռուսաստանի Տաշնության օտարերկրյա ուժերը քրոհած են իսլամական պետության թիրքերը Սուրիայի Դերզոր Նահանգի հյուսիսարյան մուտքին գտնվող Ջաբալ ալ-Բիշրի շրջանին։ Արևմտյան Հայաստանի լեռնակակատներուն արգայեցույնը հալի վտանգը։ Western Armenia TV-ի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը խոսեցավ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ անցած իր մարտական ուղիի մասին, պատերազմի դաշտին և մինչև պատերազմը մարզված և պատրաստելու կարևորության մասին։ Անդրադարձավ պատերազմին ետքստեղծված իրավիճակին և անգեազատվելու հնարավոր դարբերակները։ Ներկայացուցիր գոմե նախաձեռնված հայ ճամփամարտ արվեստի բարաբունքներու մասին, որով նպատակ ունի գոփել երիտասարդներուն, խոսեցավ հնարավոր համագործակցություններու մասին, որոնց համար ան միշտ պատրաստ է։ Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը ընդուներ է Եվրոպական խորհրդարանի ֆրանսիացի պատգամավոր արդակին հարաբերություններու հանձնաժողովի անվտանգության և պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ Եվրախորհրդարանի մեջ La République en Marche կուսակցության պատվիրակության ղեկավար Նաթալի Լուազոին։ Արման Թաթոյանը ներկայացուցած է ադրբեջանական զինված ուժերու կողմէ Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչներու իրավունքներու խախտումներու փաստերը։ Մասնավորապես պաշտպանը ներկայացուցած է ապացույցներ, որոնք հիմնավորված են, որ Սյունիքի և Քյաղարքունիքի գյուղերու հարևանությամբ Սյունիքի ամայնքներու միջև ճանապարհներուն ադրբեջանական զինվորականներ, թրոշներ ու ցուցանակներ պետք չէ ելնան։ Պաշտպանը նշած է, որ ադրբեջանական զինծառայողները բարբերաբար կառաջացնեն փերկահավաք և խոտքա իրականացնելու խոչընդոտներ, կգադարեն գենթանիներու քողություններ, կհնչեցնեն բնակիչներու նկատմամբ սպառնալիքներ և այլն։ Ադրբեջանական զինծառայողներու այս հանցավոր արարքներն ուղղված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակիչներու կյանքի, սեփականության և այլ կենսական իրավունքներեն, անանձնապահությամբ սպառվելու և ընտանիքի եկամուտը վաստակելու հնարավորությունեն զրկելուն։ Այսօր արդեն գերա Արցախի երիտասարդ ընտանիքներու համար մեկնարկած ծրագիրը, որու համաձայն այսուհետ Ստեփանագերդ քաղաքի բնակիչները նույնպես կարող են դառնալ բնակելի կառուցապատման պետական անվճար ֆինանսական աջակցություն ցուցաբերելու ծրագիրի մասնակիցներ։ Արցախի Հանրապետության քաղաքական և քաղաքային բնակավայրին մեջ մշտապես բնակվող շենքեր Participation օրակիրին մասնակցության կարգը նախատեսված է պետության կողմէ անհատույց ֆինանսական աջակցություն դրամատրել մինչև 5 միլիոն ՀՀ դրամ բնակելի շենքի կառուցման համար։ Թիմումը պետք է անձամբ ներկայացնել Արցախի Հանրապետության ենթակառուցվածքներու նախարարություն։ Բոլոր հարցերու համար զանգահարել 047-97-9115 համարին։ Հուլիսի 20-ին արդակին գործերու նախարարի պաշտոնակատար Արմեն Գրիգորյանը ընդունեց Հայաստանի մեջ հավատարմակրված դիվանագիտական առաքելություններու ղեկավարներուն։ Հանդիպման հիմնական նյութներ Հայաստանի ինքնիշխան տարածքի ադրբեջանի ոտնցուկություններ են, մասնավորապես ադրբեջանի զինված ուժերու Սյունիքի և Քյաղարքունիքի մարզեր ներխուժելու արդյունքին ստեղծված իրավիճակը, ինչպես նաև լարվածության նոր օջախի ստեղծում անցած չափթվա ընթացքին Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի երասխ բնակավայրի ուղղությամբ։ Արմեն Գրիգորյանը շեշտեց, որ Հայաստանը կգնգալ է միջազգային գործընկերներու հստակ արձագանք Ադրբեջանի կողմէ միջազգային իրավունքի նման խախտումներուն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի արդակին հարաբերություններու հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը մտահոգություն հայտնեց նախագահ Ջո Բայդենի վարչակազմի որոշման հետ մերժելու ազատության աջակցության մասին օրենքի 907-րդ մասը, որը արգելված է Ադրբեջանի ռազմական օգնություն դրամատրելը։ Ներգայիս Ադրբեջանը սահմանային վեճի արդյունքին ներխուժած է Հայաստանի ֆիզիկական տարածք։ Գգարձեմ անոնք կշարունակեն իրենց ագրեսիվ բավացքը, քանի թեր հստակ աստանշան չեն ստացած, որ այդ անընդունելի է, ասավ Մենենդեսը։ Իր հերթին պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով դեղակալ Գարեն Թոմֆրիդը պատասխանեց, որ եթե իր տեղեկատվությունը հաստատվի, անսերդորեն կաշխատի սենատոր Մենենդեսի և սենատի արդակին հարաբերություններու հանձնաժողովի հետ այս հարցի շուրջ։ Այսօր Մոսկվայի ժամանակով արաբոդյան ժամի 7-ին Ռուսաստանի օտարերկրյա ուժերը քրոհեցին Դերզոր Նահանգի հյուսիսարևմուտքին գտնվող Ջաբալ ալ-Բիշրի շրջանին գտնվող իսլամական պետության թիրքերը։
Ռուսաստանի Տաշնության ռազմական զորակազմի օպերատիվ շտաբի գոմեգ հաղորդվի, որ ոչնչացել են Դաեշի մի քանի փչիչներ։ Զոհերութի վգջշտվի, նախնական դվյալներով ոչնչացել է շուրջ 2 տասնյակ ահապեգիչ և մոտ 1 տասնյակ սարքավորում։ Համընդհանուր դակացումը և գրիմայի փոփոխությունը, որոնք ասեցի են ամբողջ աշխարհով իրենց ռիսկերն ունին։ Այդ ռիսկերեն մեկը սառցաթաշտերու հալիլն է։ Արևմտյան Հայաստանի մեջ ընդհանուր դակացումով ի հայտ եկած գլիմայի փոփոխության ազդեցությունը թիդարգելու համար ուսումնասիրություն կատարած են Հակարի Չիլոլերներուն, որու արդյունքին բարձված է հյուսիսային հատվածի սառցաթաշտերու հալվիլը։ Սուբաթուրեք սառցաթաշտը, որը Սարե տարաշրջանին կգազմեր 10 կիլոմետր, 1948 թվականին դարձած է 4 կիլոմետրի, իսկ այժմ այն նվազել է 900 մետրի։ Մեր երկրի սառցաթաշտերը ունին ծորերու և ժայռերու դեսք։ Արևի ճարակայտները անդրադարձնելու համար գիտնականները կարաչարգեն օգտագործել նանոտեքստիլային ծածկոցներ, որոնք կարող են գիրարվել արևելյան Սև ձովի, կենտրոնական Դավրոսի լեռներու և Չիլոլերան ակտիվ սառցաթաշտերում։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հովեր երգչախումբի կատարողությամբ երջանարի ստեղծագործությունը։ Ես Ալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։